Մաքսային միության անդամ երկրների մաքսային ծառայությունների ներկայացուցիչները 2 օր Երևանում կմասնակցեն Միացյալ Կոլեգիայի 14-րդ նստաշրջանին։ Ղրղստանն ու Տաջիկստանն առայժմ դիտորդի, իսկ Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանն ու Հայաստանը լիիրավ անդամի կարգավիճակով։ Տոնական նիստ է, միաժամանակ նաև բազմապլան, որպես լիիրավ անդամ Հայաստանն առաջին անգամ է մասնակցում։ Բնականաբար հարցերի մեծ մասը կազմակերպչական բնույթի է, պետք է հայ գործընկերներին ինտեգրենք արդեն գործող համակարգին։ Հայաստանի ֆինանսների նախարարի համոզմամբ Միացյալ Կոլեգիայի նիստում քննարկված եւ ընդունված փաստաթղթերը կմեծացնեն առևտրատնտեսական շրջանառությունը, կներդաշնակեցնեն եւ կդյուրացնեն մաքսային գործընթացները, ներքին շուկաներն էլ կպաշտպանեն ստվերային ու կեղծ ապրանքներից։ Համոզված եմ, որ քննարկումների արդյունքում կկարողանան գալ հարցերի այնպիսի լուծման, որոնք կհեշտացնեն մեր երկրների փոխգործակցությունը, նաեւ կնպաստեն մաքսային գործընթացների պարզեցմանը։ Հայկական կողմը գործընկեր երկրներին առաջարկել է լրացուցիչ փաստաթղթեր չպահանջել ԵԱՏՄ անդամ երկրներ արտահանվող այն ավտոմեքենաների համար, որոնք Հայաստան են ներմուծվել 2014 թվականի հոկտեմբերի 10-ից հետո։ Մինչև այդ ժամկետը ներմուծված մեքենաների համար որևէ լրացուցիչ փաստաթուղթ կամ վճարման պարտավորություն Հայաստանի քաղաքացիները չունեն, երբ մեքենան արտահանում են ԵԱՏՄ անդամ երկրներ, իսկ հոկտեմբերի 10-ից հետո ներմուծված ավտոմեքենաների համար մեր երկրում ավելի ցածր մաքսատուրք է վճարվել, քան ԵԱՏՄ անդամ մյուս երկրներում։ Եվ այս դեպքում ավտոմեքենայի տերը պարտավոր է արտահանման ժամանակ, երբ որ ինքը ավտոմեքենան հանում է հաշվառումից Հայաստանի Հանրապետությունից եւ մեկնում է ԵԱՏՄ անդամ ցանկացած այլ երկիր, պարտավոր է վճարել այն մաքսատուրքի տարբերությունը, որը ինքը պետք է վճարել, եթե նա ներմուծեր ԵԱՏՄ մյուս երկրներ։ Ռուսաստանի մաքսային միության ղեկավարն ասաց, որ հիմա պատրաստվում է մաքսային նոր խմբագրված օրենսգիրքը։ Աշխատում են, որ 2016-ի հունվարին այն արդեն ընդունվի։ Անդրեյ Պելյանինը վլավատես է, վստահ է, մաքսային եւ եվրասիական տնտեսական միությունների ապագան մշուշոտ չէ, ապա ցույցը միությունների նկատմամբ օրեցօր աճող հետաքրքրությունն է։ Ոչ միայն ԱՊՀ անդամ, այլ բազմաթիվ այլ երկրներ հետաքրքրված են մաքսային միությունով, նույնիսկ հայտարարում են անդամակցելու պատրաստակամության մասին, այնպես որ սա շատ գրավիչ միություն է։ Հայաստանի անդամակցության արդյունքների մասին խոսելը Անդրեյ Բելյանինովի խոսքով դեռ վաղ է։ Աշխատանքի եւ համագործակցության արդյունավետությունը գնահատելու համար առնվազն 8 ամիս ժամանակ է հարկավոր, առայժմ 3-ն է անցել։ Ազնիվ Կարապետյան, Վահե Եղազարյան, Արտյոմ Պողոսյան, այսօր։